Ես խնդրում եմ, բոլորին կոչ եմ անում, տոնը մարդ հավատաց է, ժողորդ է, բժիշկներ, խնդրում եմ շտապողնության ծառայությանը, մեքենա հավելյալ բրիգադներ ուղարկեք էստեղ, տոնը պահել բարձր մակարդակի վրա, ուզում եմ հիշեցնել, հատկապես երիտասարդությանը խնդրել, մեքենաները վտանգավոր ձևով չվարել, էլ չեմ ասում առանց պետ համարանիշերի ավտոմեքենաներ չպետք է լինեն, երթևեկությունը պետք է կազմակերպվի կանոնների խստիվ համապատասխան, պայմանավորվեցինք ժողովուրդ ջան, խնդրում եմ այսօրվա տոնը նույնիսկ փոքրիկ միջադեպով չպետք է մթագնվի, շնորհակալ եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովը, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, սիրում եմ բոլորիդ